Հայաստան ապրանքներում ուծողի համար արհեստական խոչընդոտ չի ստեղծվի։ Այս որոշումը գործադրի կողմից հաստատվել է սույն թվականի հուլիսի 30-ի կառավարության նիստում։ Այսպիսով հաստատվել է անհատ ձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձանց կողմից ներմուծվող ապրանքների ակնհայտ առևտրային չափականակները, ներմուծման հարկային հայտարարագիր ներկայացնելու և անուղակի հարկերի վճարումը իրականացնելու պարտավորության վերաբերյալ ծանուցման ձևը։ Այս որոշումը իրավական տեսանկյունից հանրությանը պարզաբանում և ներկայացնում է Հայփոստ փակ բաժնետիրական ընկերության գլխավոր իրավական խորհրդական Արայիկ Աբրահամյանը։ Նրա փոխանցումը յուրաքանչյուր ֆիզիկական անձ ամեն ամիս կարող է 200 000 դրամ արժողությամբ ապրանքներ մուծել Հայաստանի Հանրապետություն, ազատված լինելով ցանկացած տեսակի մաքսատուրքի վճարումից։ 200 000 դրամը գերազանցելու դեպքում վճարվում է որոշակի ֆիքսված տոկոսադրույք։ Որ հասել ենք այս ամեն ինչին, երկար աշխատանքի արդյունք է և այդ պետական եկամուտների կոմիտեի հետ, այժմ ֆինանսների նախարարության մեր կոլեգաների հետ ԱԱԿ-ին աշխատանքը կատարել ու այսօր Հայփոստ փակ բաժնետիրական ընկերությունում արդեն իսկ պատրաստ է ներդնելու բոլորովին նոր ֆունկցիոնալ հնարություններով ապահովված գործընթաց, որի պարագայում նույն այդ ֆիզիկական անձի հնարություն կունենան իրենց առաքանիները ստանալ և դրա դիմաց համապատասխան հարկերը վճարել, եթե վճարելու ինչ-որ բան կա, իրենց հասցեն սպասարկող պոստային բաժանմունքում։ Արայիկ Աբրահամյանի խոսքով, նախկին օրենսդրական կարգավորմամբ ֆիզիկական անձը 6 ամիսը 1 անգամ կարող էր ապրանքներ մուծել Հանրապետություն, նախ 50 000, ապա 150 000 դրամի չափով։ Հայփոստի գլխավոր իրավական խորհրդականը թվարկում է օրենքում արկաթերություններից մի քանիսը ևս։ Հաշվառման խնդիրն էր խնդրահարույց, թե ինչպես պետք է հաշվառեն այդ տվյալ ֆիզիկական անձը, արդյոք 6 ամսվա ընթացքում մի անգամ ներմուծել, թե մի քանի անգամ ներմուծել։ Հաշվառման խնդրից բացի ԱԱԿ-ի մի մեծ ոլորտ նորմալ կարգավորման դաշտից դուրս էր մնում։ Նաև այդ ամեն ինչի արդյունքում նաև վատ սերվիս էր մատուցվում մարդկանց, որովհետև որևէ մաքսենի կողմից որևէ հայտարագման ենթակա ապրանք հայտնաբերելու առաքանու մեջ մարդը ստիպված էր լինում ցանկացած տեղից, այդ թվում Հայաստանի հեռավոր շրջանից, հասնելու Երևան քաղաք, որպեսի կատարի մաքսային ձևակերպները։ Կառավարության նոր որոշման մասին խոսելիս Աբրահամյանը անդրադառնում է վերջինիս առավելություններին։ Նրա հավաստմամբ որոշումը կայացված է ի օգուտ և ի շահ քաղաքացու, երբ քաղաքացին զերծ է ավելորդ քաշքշուկներից, խնայում է ժամանակը, որոշ դեպքերում էլ ֆինանսական միջոցները։ Հիմք է ընդունվելու մաքսային արժեքը բացառապես առաքանու վրա նշված գինը, դրա հիմնավորակը որոշի մաքսային արժեքը և քաղաքացին հնարություն կունենա առանց շփվելու մաքսային մարմին, այսինքն առանց այցելելու մաքսային մարմին, առանց լրացուցիչ ծախսերը կատարելու, իր ժամանակը կորցնելու, իր մոտակա փոստային բաժանմունքից ստանա առաքան։ Մեծամասնության վրա մաքսային հայտարարիքը վրան կա, թե ինչ ապրանքան ներկայացնում, քանակությունը քանի հատ է ու ինչ արժողությամբ։ Մաքսայինի հետ մեր աշխատանքների արդյունքում, միջազգային փորձը ուսումնասիրելու արդյունքում, համաշխարհային մաքսային միության և համաշխարհային փոստային միության ռեկոմենդացիաները հաշվի առնելով, մենք այսօր մշակել ենք այդ համակարգը։ Մենք առաջ ենք գնացել միջազգային փորձից, ես կասեի, որ այսօրվա դրությամբ փաստացի մարդը հնարավորություն կունենա այդ մաքսային հայտարարագրի, փոստային մաքսային հայտարարագրի վրա գրվածի հիման վրա իր առաքանին ստանալ իր մոտակա փոստային բաժանմունքում։ Այս օրենքի հիման վրա Հայփոստը ներդրել է սպասարկման նոր ծրագիր Shopping America, որը Միացյալ Նահանգներում հնարավորություն են ձեռում քաղաքացուն Հայփոստի ցանցի միջոցով Միացյալ Նահանգներում գրանցել հասցե ապրանքներ գնել, ուղարկել դրանք վերջինիս վրա, որտեղից էլ ըստ Աբրահամյանի հեշտացված կարգով կարելի է ապրանքն ստանալ փոստային մոտակա բաժանմունքից։ Սա կոմպլեքս լուծումը տալիս։ Այս հնարությունը ընձեռվել է, քանի որ մաքսային հետ երկարատևս աշխատանք եղել է, այս լուծումները արդեն մենք ունենք, որ հապարտ հեշտացված կարգով կարող ստանա իր մոտակա բաժանմունքում իր պատվիրած առաքանին։ Նոր ծրագրի կիրառմամբ Հայփոստ ընկերության կոմերցիոն տնօրենի տեղակալ Հայկ Սարգսյանը հավաստիացնում է, միանգամից լուծվել է մի քանի խնդիր, կապված թե Միացյալ Նահանգներում հասցեի բացակայության և թե առաքման հետ։ Shopping America կայքում գրանցվելու միջոցով մեր քաղաքացիները կարող են ստանալ իրենց առանձին հասցեները, իրենց սեփական հասցեները Միացյալ Նահանգներում և արդեն կատարել ցանկացած էլեկտրոնային կայքից գնումներ, օրինակ eBay, Amazon, բոլոր կայքերից կարող են գնումներ կատարել, նշելով իրենց հասցեն Միացյալ Նահանգներում։ Այնուհետև Shopping America-ի միջոցով, Հայփոստի միջոցով այդ առաքանիները հասնում են Հայաստան, և
յուրաքանչյուր քաղաքացի կարող է ստանալ արդեն իր մարզում, իր տանը այդ ապրանքներ։ Ենթադրենք Չարենց Հավանի բնակիչը կարա իր տանը նստած իր համակարգչից կատարի գնումներ Amazon-ում, որը գտնվում է Ամերիկայի Կալիֆոռնիա նահանգում կամ ցանկացած այլ նահանգում, կատարի գնումները եւ ստանա իր Չարենց Հավանի մասնաճյուղը։ Կառավարության որոշման մասին մարդիկ իրազեկ են, առաջիկայում այն ճանաչում կստանա հասարակության լայն շրջանում։ Չէ՞ որ դեռ 1-2 ամսվա գոյություն ունի, ասում են Հայփոստի աշխատակիցները, եւս մեկ անգամ հիշեցնենք գործադրի ղեկավարի հանձնարարականի մասին, որն ուղղված է մաքսային մարմիններին՝ արհեստական խոչընդոտ չստեղծել սեփական կարիքների համար ապրանքներ մուծողների համար, քանի որ քաչ հայտնի է թե նրանցից ով է զբաղվում վերավաճառքով։ Սեդա Ավետիսյան, Սարգիս Կառավարիչյան, Լուրեր։ We'll be right back.